Այդ կնշեք դուք ինչ է համաձայն չեք որ ստվեք։ Համաձայն չեմ երկում տիրող իրավիճակին։ Համաձայն չեմ որ առայժմ չենք կարող դրսևորել որպես արժանապատիվ քաղաքացի։ Եվ համաձայն չեմ որ լռությունն այսքան երկար է եղել։ Շնորհակալություն։ Այդ ջան, դու ինչ ես համաձայն ճես։ Իշխանության ուղղակի։ Թուրքի դեմ Այդ դու համաձայն ես ամեն ինչի հետ։ Չէ, չէ, ինչ կերնամ։ Ինչ է համաձայն ես օրինակ։ Հայաստան դուրսկացման։ Արգելի ոստիկաններ, շնորհավոր ձեր տոնը, մոռացանք շնորհավոր ենք ակալուք։ Միշտ ծառայեք հանուն Հայաստանի Հանրապետությանը։ Երկու բարետուսա։ Զարուս կենեն, գսեք որ համաձայն չենք, նոր ակցիա է։ Որից է մի հատ կոչ, որից է մի հատ բաչունի, ասենք Ղարաբաղի հետ կապված տարու բաչունի, Թուրքի հետ կապված սելիկ են էլ չունի, լենականը լենականն է, չի փոխվի, չի փոխվելու, երկիրն է երկիրը ու լավ երկիր է, ինչ չէ, ինչ որ քանդիր ունի, դուք ունի, մենք ունենք, հա։ Չէ, ձեզ հետ քանդիր չունի։ Այո, շնորհակալություն։ Ինչո՞ւ է ակցիայի մասնակիցները ամբողջ։ Մենք էլ սիրուն կբացենք փողոցը, շնորհակալություն։ Արտուր ջան, բացեք արդեն, էլի։ Սիրելի այլենակիցներ, ես նշեմ, որ սա ընդամենը առաջի ակցիան է։ Առաջիկայում մենք արդեն կունենանք ավելի կոնկրետ գործողություններ։ Կփորձենք հասկանալով ինչի հետ համաձայն չէ եւ արդյունքում մենք նաեւ ներկայացնենք մեր անհամաձայնությունները ներկայացնող տարատեսակ այլ գործողություններ։ Շնորհակալություն, վստահ եմ, էլի այսօր կհանդիպենք։